շաքարները ի՞նչ տեսք ունեն։ Կարակուսի։ Ճիշտ է, կարակուսի շաքարները կկարողանանք իրար վրա շարել։ Այո։ Մի քիչ դժվար կլինեին, եթե շաքարը լիներ անհարճ։ Քանի որ այսպես գեղեցիկ հարթ շաքարները, մենք կարող ենք դրանք շարել այնպես, որ ստանանք մոտավոր բուրգի նման ինչ-որ մի բարձունք ստանան, հա։ Եկեք հիմա հերթով առաջինը ես դնեմ, հիմա հերթով տա մի քանի հատ, այնպես կշարենք, վերցրու։ Ես։ Շենքը դարձնել վթարային, այսինքն այնտեղ ապրել է հնարավոր չի լինում, որ նստում է արդեն շենքը, որովհետև այսպիսի տեսք ստանում են նաև շենքը, եթե տակը ջուր է անցնում։